Մանկական ստոմատոլոգիական պրակտիկայում ամենահաճախ հանդիպող խնդիրներն են կարիեսը եւ նրա բարդությունները։ Կարիեսը ատամների ապահանքայնացումով ընթացող process է, որը դրսևորվում է բերանի խորոչում, ատամների գույնի փոփոխությամբ, կարիես խորոչի առկայությամբ, երբեմն նաև ցավերով։ Կարիեսը բնութագրվում է ատամների գույնի փոփոխությամբ, կավճանման երանգից մինչև սև երանգավորմամբ, ատամների վրա կարիոս խորոչների առկայությամբ, ինչպես նաև երկարատև ընթացքի դեպքում ցավերի առկայությամբ։ Կարիեսի առաջացման պատճառներն են բերանի խորոչում առկա ախտածին մանրեները, դյուրամարսածխա ջրերը, այս երկու գործոնների միաժամանակյա և երկարատև փոխազդեցությունը բերանի խորոչում, ինչպես նաև ատամների թույլ դիմադրողականությունը։ Երեխայի ատամի խնամքը պետք է սկսել առաջին իսկ ծկտած ատամից։ Պետք է օգտագործել բինդ, փաթաթելով մատին և դրփորեն սրբել երեխայի ատամները։ Ինչպես նաև կարող եք օգտագործել հատուկ անձեռոցիկներ, որոնք վաճառվում են դեղատներում, և կարող եք օգտագործել մանկական ատամի խոսանակներ։ Ցանկալի է տարին երկու անգամ անցնել ստոմատոլոգի կոնսուլտացիա, մինչև պրոբլեմների ի հայտ գալը։ Սակայն, եթե արդեն նկատում եք բերանի խորոչում կարիեսով ախտահարված ատամներ, պետք է անհապաղ դիմել բժշկի։